Գիտեք չէ, Ուիլ Սմիթի ամուսնությունը փրկվեց մեծ հնչեղություն ստացած ապտակի շնորհիվ։ Օսկար մրցանակաբաշխության ժամանակ կատակերգու Քրիս Ռոքը կատակեց Ուիլ Սմիթի կնոջ՝ Ջեյդա Փինկետ Սմիթի սափրած գլխի վերաբերյալ։ Ջեյդան կատակին արձագանքեց ակնհայտ դժգոհությամբ, իսկ ամուսինը արագ արձագանքեց՝ ապտակելով Ռոքին, չնայած որ նոմինացված էր լավագույն դերասան անվանակարգում։ Դեպքից անմիջապես հետո Սմիթը դարձավ պերսոնա նոն գրատա, թոք-շոուների և բանավեճերի առարկա։ Նրան հեռացրեցին մրցանակաբաշխություններին և միջոցառումներին մասնակցելու հնարավորությունից 10 տարով, իսկ նախագծերը նրա մասնակցությամբ կասեցվեցին։ Ապտակը մեկ ակնթարթում փչացրեց Սմիթի կարիերան, բայց փրկեց ամուսնությունը։ Ջեյդան պատմել է, որ ինքն ու ամուսինը առանձին են ապրում 2016 թվականից, խոստովանել, որ երբեք չի ցանկացել ամուսնանալ Ուիլի հետ։ Անգամ լաց է եղել իրենց հարսանիքի ժամանակ։ «Այդ տարի ես քիչ էր մնում հրաժարվեի Օսկարին մասնակցելուց, բայց ուրախ եմ, որ եկա։ Ինձ անհրաժեշտ էր այդ ապտակը, որպեսզի վերջնականորեն հասկանամ, որ երբեք նրան չեմ թողնի», ասել է Սմիթի կինը։ Ինչ եք կարծում, ճի՞շտ վարվեց Սմիթը ապտակելով կատակերգուին։ Գրեք մեկնաբանություններում։ Այսօր էլ այսքանը, մինչ հանդիպում։